տարբեր անուններ են դնում, բայց իրանք են այդ անունների կրողը, ժողովուրդ ջան։ Մենք մարզերով շատ ենք գնում այս վերջերս, տարբեր մարզային հանդիպումներ ենք ունենում մեր ձևով շարժման շրջանակներում, ու ասեմ, մեր ժողովուրդը այնքան ծարավ է արդարության, այնքան ծարավ է հզոր երկրի, այնքան ծարավ է ուշադիր իշխանության, որ մարդիկ ուղղակի ուզում են օր առաջ ձերբազատվել ու ունենալ մի իշխանություն, որը կլինի այս ժողովրդի ծոցից դուրս եկած։ Փորձեցին ասել, որ իրանք ժողովրդավար են, չգիտեմ, տարբեր բաներ ասեցին մեզ, որ ընտրություններով ազատ եկել ենք, մենք ենք ամեն ինչ անելու, բայց այսօր մենք տեսնում ենք, որ այս իշխանությունն է ժողովրդից կտրվել արդեն։ Քայլում են փողոցով հարյուրավոր թիկնապահներով պաշտպանված, նստում են տրանսպորտ հարյուրավոր թիկնապահներով պաշտպանված, չեն շփվում ժողովրդի հետ, ում հետ էլ շփվում են, ինչ-որ բեմադրված շփումներ են։ Ի՞նչ է ասածը, ժողովուրդ ջան։ Այն ինչ, որ մենք այստեղ հավաքվել ենք, ոչ մեկ էլ ստիպողաբար չի եկել։ Ու բոլորն էլ եկել են գաղափարի համար։ Երկրում կա արդարադատության պահանջ։ Երկրում կա արդարադատության պահանջ ու մեր ժողովուրդը գենետիկորեն շատ մեծ պահանջ ունի արդարության, որովհետև դարեր ի վեր մենք վերաբերմունքը մեր նկատմամբ եղել է ոչ արդար։ Տարբեր երկրների տիրապետության տակ ենք եղել, անկախություն չենք ունեցել, տարբեր հարկահավաքներ են եղել տարբեր երկրներից։ Այդ մեզ ստիպել է մեր գենետիկայի մեջ մտցնել արդարության զգացման այդ պահանջը։ Ու այսօր, որ մենք տեսնում ենք այս արդարության բացակայությունը, ժողովրդին մղում է, ինքնաբուխ մղում է այս պայքարին ու պետք չի մարդկանց հավաքել, չգիտեմ, իրանց ասած ինչ-որ փող տալ, որը որ երբեք մեր ստիլի մեջ չի եղել է։ Ու երբ որ նման բաներ են ասում, պիտակավորում են մեր ժողովրդին, օրինակ ես դեմ եմ նաև, որ, չգիտեմ, պրոիշխանական ժողովրդին են անուն դնում։ Չէ, ժողովուրդ, բոլորը մեկ են, բոլորը հայ են։ Ու այսօր մենք ունենք ամենակարևորը՝ միասնության պահանջ։ Մենք պետք է լինենք բոլորս միասնական։ Ու այդ ամեն ինչը, որ անում են, բաժանելու, գծեր դնելու, մարդկանց տարբեր անուններ դնելու, այդ արվում է միայն թշնամու անդրաղացին ջուր լցնելու համար։ Ու մենք պետք է այդ ամեն ինչի դեմը առնենք, ժողովուրդ ջան։ Դրա համար մենք պահանջում ենք արդարություն և ազատություն։ Արդարություն! Արդարություն! Արդարություն!